Bari Luis Emerson, antes Hayes que Retit, Hacelik de Saranov, Hamar que Retit, Hamar Hacelim, Hamar el Tahaj. Բայց թե ես ամեն ինչի լավին եմ ուշադրություն դարձնում, վատի հետ գործ չունենք։ Տեսնում եք, չեմ ասել ոնց ա քանդվել, փչացել, էսա գնալու եմ, էլի սարքենք, որովհետև էսօր է ականյոկ ունենք, ականյոկ ենք անելու։ Տեսարանը որ տեսակ, երևի մտածեցիք, որ ուրեմն մամաս ա եկել, երեխեք, բայց չէ, մամաս չի եկել, դասարանի ծնող էր եկել, վերջը նստեցինք, քննարկելու թեմա ունենք, դասարանի հետ կապված էլի քննարկեցինք, որովհետև գիտեք, քննարկումները շատ էին, դրանից հետո անցելա երևի թե իրա գնալուց մի ժամու ավել ժամանակը անցել, երեխեք ջան, ու այն որ սուրճը լցրել է, իսկի սրճեպը չէի լվացել, որովհետև դրանից հետո շատ գործեր ունեի անելում, ասում եմ չէ, որ ես սիրում եմ լվացքը սպիտակը, որ թռեմ զուտ սպիտակը, մի քիչ սենց խնամքով վերջը, սպիտակ լվացք փռել է իմ տարերքն ա, շատ եմ սիրում սպիտակը, ուղղակի ամուսինս որ գալիս ա, արդեն անցնում եմ գունավորի, ի դեպ ամուսնու հետ կապված շատ էի գրում, որ Անահիտ ջան, խոպան գնացող մարդու մոտ ավանդույթա, որ ինքը գա նոր տարուն, երեխեք, ավանդույթը մնում ա ավանդույթ, մենք էլ ունենք մեր ընտանեկան պլանը, իրադարձությունները, հանգամանքները, ոնց թելադրում են, տենց էլ ըլնում ա, դեռ ես վերջի 13-14 տարին կլնի, ես չեմ հիշում նենց դեպք, որ իմ ամուսինը նոր տարուն ստեղ եկած լինի, որովհետև իր աշխատանքի հետ կապված միշտ խնդիր առնում, ես ասում եմ մեկնդ միշտ, այս ու հետ էլ չեմ պատասխանելու ես հարցին, ուզում ա նոր եկը միանա, ուզում ա իմ հին ու բարի հետևորդներից հարցնեն, բայց բարին երևի թե այդքան չգիտեմ, չի հարցնի, որովհետև ճիշտա դուք ասում եք վլոգեր ես, պարտադիրա, պարտավոր ես, երեխեք ջան, պարտադիր ու պարտավոր եմ միմիայն Աստծո առաջ ու իմ բարի Ալեքսի առաջ, ուրիշ ոչ մեկի առաջ պարտավոր ու պարտադիր չեմ, այսպես ասած, հիմա անցնում ենք գործի, մի հատ հավեսով սուրճ եմ ուզում խմել, ուզում եմ, որ սուրճը խմելուց հետո այսօր արդեն մի քիչ նմանվում եմ ինձ, ընկերուս գնալուց հետո մի ժամ ավել, ոնց են ասում, տան մեջ պտտվել եմ, մանրակրկիտ գործեր կարանելում, ավել վերջացրել եմ, կարևորը լվացքս շատ սիրում փռել եմ, ոնց եմ, ես Ռուսաստանի դրա հետ էլ չհարմարվեցի, ոնց կլնի լվացքը տանես ու ոնց ես չփռես էլի, ես իմ չգիտեմ, ասում եմ երբեք մի ասա, երբեք, որովհետև չգիտես ինչ կլինի վաղը, բայց հնավոր չգիտեմ, հնավոր ես չեմ պատրաստվում Ռուսաստան գնալ, որովհետև տեսակ ամառը գնացի, լավը լավ ձևով հասկացավ, չարը չար, բարին էլ բարի, աստված բոլորի հետ լինի, ես հասկացա մի պարզ բան, որ ոչ միայն ես չեմ կարա ապրեմ Ռուսաստան, այլ նաև Ալեքսիս այսքան ձեռքբերումները սենց գետնին կտապալվի, այսքան ամակը ջուրը կթափեմ,
Ճիշտ է, դուք ինձ ասում եք Ռուսաստան պայմաններն ավելի լավն է, Ալեքսն ավելի շատ բաներից կօգտվի, բայց թե մինչև գնաս, մինչև այդքան անես, մեր նման ենքան մարդիկ կան, վերջը մի խոսքով. Շատ մանրակրկիտ հետաքրքրվելուց հետո հասկացա, որ չէ, պետք է մենք դեռ ստեղ մնանք, երեկել այն որ ասում է 63 կավ ու պինդ մերվեց, երեկել վաբշե այն որ հասկացա Ալեքսի տեղը ստեղ է, ոչ թե Ռուսաստան, պատկերացնում եք, ես իրան տանեմ Ռուսաստան, նախ ինքը վաբշե հետ կմնա ծրագրից, ինչի մասին է խոսքը, հետ չի մնա, դուս կմնա, որովհետև վերջը շատ հարցեր կան, ու դրա հետ մեկտեղ իմ այսքան ամակ չարչարանքս մի վարկյանում կտապալեմ գետնին, իսկ ես դա չեմ էլ ուզում, երեք իմ համար յուրահատուկ օր ես, լավ օր ես, հուզմունքս շատ ես, բայց Տեր Աստված միշտ տենց բաներից հուզվեմ, խառնվեմ իրար, մազերս սենց փչացնեմ, ամբողջ մարմնով մեկ իմ անհանգստությունից ու հուզմունքից, այն որ ջրի մեջ կորել էի, շունչս կտրվում էր, վերջը շատ ծանր ու դժվար օր էր երեք իմ համար, մի այլ կարգի աննկարագրելի էր դա. Բայց ես մի բան հասկացամ, Ալեքսին որ տանելու են փառատոն, տեղից էլ էին եկել, որ լսել Ալեքսի երգը, ձայնագրել էին, տարել ցույց տվել իրանց տնօրենին, այսօր հասկացամ, որ Ալեքսի անելիքները ստեղ են, ոչ թե Ռուսաստան. Ու այո, մենք մասնակցելու ենք այդ փառատոնին, դե բնականատարին արդեն վերջացավ, կմնա մյուս տարի, բայց որ հստակ գիտեմ, այս մեր լորեցիներն ասում են, ջանս փշաքաղեց, իմ մոտ այս պահին հենց այդ վիճակն է, դա իմ համար մեծ-մեծ ձեռքբերում է, շատ աննկարագրելի հուզվում ու լարվում եմ, որ այդ մասին խոսում եմ. Մի երկու մի քիչ թերի մտածելակերպ ունեցող մարդիկ, մի գուցե շուկան ասեմ, դե հերի կա, քու երկով, էսով, էլով, բայց հասկացողը կհասկանա, ինչ եմ ասում. Այդքան մի բան, սիրելիներս, այս պահին իմ սուրճն է փեց, իրար հետ սրճենք, զանգին հետո կպատասխանեմ, որով հետև ես օրել եմ լարված գոր ունենալում, ուրեմը շատ-շատերի համար երկի գնալը, երկելը մի գուցե սովորական բանա, բայց Ալեքսի պես թանգ բալա ունենալու հետ զուգահեռել, որ այդքան բաներից հետո ինքը հասնի այս աստիճանին, հասկացողը կհասկանա ինչ եմ ասում, միգուցե դրա համար շատ չեմ մանրանում, շատ էլ չեմ վիրավորվում, որովհետև մարդիկ տարբեր են, մտածելակերպները վաբշե տարբեր են, այդքան մի բան, հիմա այ արևը ուղիղ աչկերից մեջ է, բայց թե այդ է, Երանի այս պահին արևը մի քիչ ավելի լավ տաքացներ ու ջերմացներ, հարգելիներս, հիմա սիրելիներս, սուրճ եմ խմում պետական մարմինների հետ կապված, գործ ունեմ անելու, պոլիկլինիկա վերջը և այլը սենց բաներ Ալեքսի հետ, ու մտածում եմ ինչ եմ հակնելու ես, կհիշեք, որ ասում էի ամանորի համար նախատեսված շոր ունեմ գնած, երևի թե դա էլ կհակնեմ, համ շալվար էի առել, համ վերև, հաճելի վերև, ես ինչն է դեղին հախանցալը, ընդեղ ունեմ փռած, ընդեղ են, որ չորանամ, չեմ էլ պատրաստվում հավաքեմ, որովհետև իրան լավ չորանալա պետք, ու
Ալեքսի համար էլ ունեի նորը գնաց, շատ լավ շոր եմ առել, ուզում էի, որ ամանորին հագնի, բայց թե ուզում եմ էլի, որ երեխեք մեջ ինքը փայլի, շատ նայեցի մեր քաղաքը, ասում եք ինչքան մեկ է, ես գիտեք շատ շատ եմ սիրում իմ քաղաքը, չափից շատ, աննկարագրելի շատ, ես չեմ պատկերացնում ինձ առանց իմ քաղաքի, այսպես ասեմ, բայց պահեր կա, որ շատ շատ նեղվում եմ, չկա այն հնարավորությունը, օրինակ ինչը որ կա Վանաձորը, էլ չեմ ասում Երևանի մասին, գոնե մի քիչ հասնենք Վանաձորին, ունենայինք մեծ շուկա, մեծ ընտրություն, որ ես կարողանայի օրինակի համար միաթավես խոսքից մեր պապիկով վերև առնեի, այդ էի, տենց մի բան էի ուզում, ինքը հագներ, ինչքան ուզում ասեք, մեծ է, էս է, էն է, բայց տոնը իրա խորհրդանիշն ունի, չէ, կուզեի, բայց թե չստացվեց, ոչինչ, ամեն դեպքում, դրա համար, տեսնենք, տեսնենք, ոնց կստացվի, այնպես էլ կանենք, հարգելիներս, ա, Facebook-ը ինձ ցույց տվեց, ախ, հելստեն նայեք, 3 տարի առաջվա, իմ ու ձեր սիրելի Ալեքսին նայեք, ինչքան չէ, ինքը լավ է, այ անցած տարի այսօրը, փաստորեն 3 տարի առաջ այսօրը, մենք տոնածառ ունեինք արդեն, այդքան բան, սիրելիներս, նայում եմ, ով արդեն ապուխտ ադրել, ես արել են արել, իմ ապուխտը դեռ մնացել է չամանի մեջ, այսօր էլ գնանք, լավ քեֆ անենք գանք, ու վաղվանից կես կատակ, կես լրջով ասեմ, վերադառնանք ընտանիք, ու զբաղվենք տնային գործերով, այդքան բան, երեկվա օրը շատ լավն էր, շատ աննկարագրելի էր, ափսոս, որ YouTube-ը կոմենտարիաները փակեց, դա էլ իրա բանը ունի էլ, ես որ ընկեր Սահակալուշի հետ էլ էինք էտ խոսում, բայց թե էտա ունենք են, ինչ ունենք, հարգելիներս, ուզում եմ հասկանամ, ինչ է կատարվում մեր էջերում, որովհետև այսքան օրում չեմ էլ կարողանում, ուրեմն ձեր գրառումներին վախտ-վախտին պատասխանեմ, ասած մեր լորեցիներին, բայց աշխատում եմ գոնե մի հատ սրտիկը, գոնե մի սրտիկը չմոռանամ, հիմա առակ ձեր հետ սրճեմ, գնանք այսա, ցույց տամ ինչ եմ գնել, շալվարը երկար էր, տվել էի, կարճացնեն, այլյոմ, ինձ դուք ոնց եք, ահա, հեղեք, ստեղ համզանք
Կարևոր է շատ խոսացի համ սուրճը սխմեցի համ գնացի շորերը բերեմ ցույց տամ ու մի հատ հասկանամ էդ եմ հագնելու թե չէ սկսեմ Ալեքսիս շորերից այս բաժակները ստեղ դնել ցուցակներից Esport Wonderland. Okay. Esport. Let's get started. What's the result? Skal Alex show it. Es solo vortesa. Ասեցի կամ ես եմ առնելու կամ ոչ մի բան, որովհետև ինքը նախ իմ սիրած գույնն է, համկան նա չա, համ զմրուխտ է, ես չգիտեմ տեսախցիկը, ոնց որ թե, այդքան էլ ճիշտը չի թելադրում, թելադրում ինչ ցույց տալիս, ու մի խոսքով ինքը շատ շատ լավ շոր է, շատ մեջը տաք, Հեսա, ընտիշ շորա, բայց մտացում եմ երևի, Ալեքսին մի հատ բոթաս կարելի է, նայել, որով հետև հակի կոշիքները լավը չի, պատվիրելն էլ, ես չեմ կարող նա գնամ հասնեմ Երևան, Երեխեք ջան, ես իրա ժիլետնա, որ տակ, ընտիս, յուրահատուկ, իրան էլ ինքան սազմա, չեք էլ պատկերացրի, թե ինչքան շատ ասազմ, ես էլ էլ, ինդալա ես իրան շորը, ես էլ վերևնա, Ասեք, որ շատ սիրունամ, մի քիչ մեծ եմ վերցրել, որովհետև ինքը շատ շատ արագ է մեծանում, ես իմ բալայի շորը, բոկրակը կողքնեմ, չջրջրացնեմ, բայց թե առանց դրա չի լում այդ ես ցավտանեմ ինչ ասեմ, ես իմ համար, Վերցրել եմ շալվար, աբատ, դասականոտ տակերը ես կարես կտրել եմ, թողեք էլի, ալյո, հաջան, հա, չէ, հա, էղավ դե շուտ ասեմ, լավ, Մի հատ զանգելու, շարունակենք, հարգելի ներս, երխեքան մեկ էլ, ստեղ վերցրել եմ, ալյո, ազիս, չէ, լսում ես, հա, չէ ազիս ճան, թենց, թե լավ, հա, ես ուղակի նկարում եմ, դրա մար չեմ կարում շատ պարձ խոսամ էլի, լսում ես, ես էլ ես, հիմա էրխեք, ես շորը որ տեսա, շատ դուրը սեկավ, առաջի հայացքից, մի անգամից, ոնց որ ասեր, անայիտ ճան, ավ ուհակի, կանի որ եթե նկատում եք իրամեջ գերատիշրումա ուրախ գույները, մի հատ նայք ոնցային սազմ, ու ինք մինք համպապուկա, ենքան լավնա, շատ շատ լավնա, շատ հավանել եմ, ու դրա համար էլ գնել եմ,
Eskinelem Malatya'yı. Oy da tolga geliyor. Alo, hacım. Aha, merak can, işte tetevakim hastırılım şparvel, hakustus pohel, haknavel, empes inçpes harcınam, hıntrem sayelim, hakustum, inznorit hangis çentalis, günlere şat şat sirun savmam, hele gına, hep gımiyanlanık. Հեքճան համի ասելու եք այս անահիտը եթե քեֆի են գնում ինչ գործ ունի մոստի վրա գործ ունենք արել ենք վերջացրել ենք ոտ-ոտ տղուս հետ մեր Ստեփանավանը վայելելով գնում եմ մամայի խանութ Alexis կմնա մամայի խանութում։ Ես գնամ մազերս ուղեմ նորից։ Ու գնանք տուն։ Alexis սիրուն շորերը հագցնեմ։ Մի հատ իր դեմքին այդ։ Հետո։ Ու պատրաստվենք։ Որ գնանք քեֆի։ Որից հանեմ ընդեմ։ Որ բարես, երկես։ Ներքևում Այս տեսարանն է Երեխեք ջան Սենց բաներ Բայց Ժասմինը ես ինչի՞ պիտի ասա թույլատրի Ժասմինի մաման ասմա Դասամիջոցին որ զանգը խփումա Սպասի մինչև ինքը տնա այնը չգրի Նոր դու արդեն աթոռից վերցած Հասկացար կա Ինքը որ տնա այնը խփումա Ու նոր արդեն վերցած Վայ։ Հետո ես նայնում ու դասամիջոցով։ Ահա։ Ու ուզում եի գնալ շարմատ։ Բայց ես մաման ասեց։ Այդքան հարգելիներս։ Ոխ, լավն է։ Օրը տրամադրությունս էլ է լավաված, չի։ Էնպես որ տեսնենք, տեսնենք։ Գնացինք։ Սիրելիներս հոգնած գործերս բոլորը կատարած եկել ենք տուն Ալեքսիս նեղվածա որ կոշիկ չենք քթել արի Ալեքսի ջան հետո էլ որ ասում եմ մենակ Երևանա Ամեն ինչը ճարվում մարդիկ ասում են մեծամիտ է Սանահիտ։ Այստեղ սիրում եմ իմ սպիտակ լվացքը։ Մի խոսքով տղուս սիրտը շահեմ։ Տեսնեմ ինչ եմ անում։ Ահա, սիրելիներս, ես իմ Ալեքսի հեռու կանգնի։ Ես իմ Ալեքսի Շորը իր հակը անես էլ հակի Դու հակնված ես մամա թե չես հակնվել Մյուս թևով մյուս թևով Ոյ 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 Հակնված Հակի Ուհ Ըխեք ու ասեք որ հեռու կանգնի Ասեք որ իմ տղեն մի անգամից մեծացավ մի անգամից Ջան Իս քեֆին կարող ես մտածում կարող ես կարող է մտածում կարող է կարող է ոսի ջան պատրաստես հրա թե չէ հա ես էլ պատրաստվում եմ գնացին տաքսո վոդկո ուրա բայց մենք ինչ խոստացել էի չէ որ մենք քեֆտեին գնում ենք քեֆի վսյո բանոր ասում եք դուխի գնա դուխի տել արա ուրա բայց շատ ծիծի իծավ է տանը Ահա, սիրելիներս, հայտնվել ենք մեր սրահում, կերևի էս այրեխեք հիմա, հայտնվել ենք մեր սրահում,
մեր սեղանները, ահա, ես էլ են Ալեքսն իր անկերուհու, դասընկերուհու հետ, ես էսպես, ահա, ստեղ սենց հաճելի տեսարան, ասակ որ սիրունը, Սիրելի բաժանորդներ, ես ուզում եմ ձեր տոնածառները ցույց տամ։ Սիրելի բաժանորդներ ջան, ես նաև գիտեմ, որ ես սիրում եմ ձեզ մար տոնածառ նկարեմ։ Ես նաև գիտեմ, որ ես շատ սիրում լավ տոնածառներ ունեմ։ Կտենաք ձեր YouTube-ով ու կտենաք, թե ինչքան լավ սիրում մոմերներ կան։ Մեկ էր ես մոմերը, մեկ էր ես ծումեր պապիկները, ես նուվերները, շուտով ծումեր պապակարու, ես տոնածարի ծարեր նահարքերիներս, չեմ պահում, ես այնակ ես եմ նկարում, Ռոզա իս մի նկարի, Սա էլ մեր տոնածառները, կհամբիպենք շատ շուտով, դե հերիքա, ես ածերցում էր պապը կա, մենք կհամբիպենք շատ շուտով, պակա, պակա։ Ուրախենք, այսօր ձեզ ողջունելու է եկել, մի դիմոսը բացը ծափարում ենք, քանի որ շուտով ամանոր է, դուք պիտի արդեն ամանոր եք գրած լինեք, չէ՞ ձմեր պապը։ Արագարատ իրար ոտելից կասնենք ուր անգնած, պրտվում ենք, երեխաներ, արագարատ պրնվում ենք, ոչ մի խամի չի մասնացել, պայմանավորվեցիք, հիմա այդ ասնեք որքեր է վախում կրակներից, հիմա մենք ինչ կանենք այստեղ, հիմա լսում ենք երեխաներ, այստեր մենք ինչ կանիք, ծուտանը նույնը չենք կրտվում, պայմանավորվեցին։ Այստեր ուր շատ, իր գնացիք։ Նկարում եմ, նկարում եմ, նկարում եմ, նկարում եմ, հիմա կանենք թղթային, հետո կպատրաստենք թանցը բանա, պայլանք է ավարդում ենք երկրոնում, միատ երկրոնում առագարավորը թղթեր ավարդում ենք, հելստեր նայք ինչ ականտան։ Ամենայն լավն ու բանիկ
հաշված ներեմ որ հրաժեշտ եմ 2023 թվականի իր լավ ու բարդ օրերում իր չար ու բարի օրերում իսկ դուք գիտեք թե ինչ կենթանակերպի տարի են հրաժեշտ արել ինչ կենթանակերպի ոչ ուշադի նստում եք հարցը ոչ ինչ կենթանակերպի տարի են հրաժեշտ արել Հաստատ ու իստեն այո իսկ ինչ կենթանակերպի է մեզ մոտենում իսկի պանայ ու 2024 թվականը ամբողջ աշխարհում հայտարարված է վիշապի տարի այդ մենք ձմեր ապիներ 2024 թվականը հայտարարում են առատության լիության բերդ ու բարիչիտան Եվ ամբողջ աշխարհում փոխ իրի միայն խաղաղություն։ Ձեր պատմության օրացում դերին ու դերսունների քաշերը մեր ամբողջ ժողովրդի ապի կազմում է։ Բայց այս կախարդական արդյունք ամեն ինչ Ձեզ համար կատարվել հրաշքների մեկը։ Դուք շատ ինտաղոյի, նախություն է ու գոգեցին ձերակություն, միատի է, տեսները պատրաստ ա մեզ սպանել է շուշու նկարվել որ դրե պատրաստ պիտի շտապի լավ հաճելի ժամանակ անցկացնելուց հետո ականիշի հետ երեխեքով հաջողություն բերի, երջանկություն, առողջություն բերի։ Մի հրեք, սպաս, մի քիչ, ասենք, Все, Алекс. Я в Болоре сурах тари. Мама, папа, чеки, хоть снор тари, чеки, чеки. Кандашанг, байч, там. Да. Улемен Сирелина, раз. Երեկոյան, ոչ թե երեկոյան, գիշերվա ժամը 12-ն անցա, տուն եմ եկել, Ալեքսը տան է չի, որովհետև հենց անմիջապես սալից գնացել եմ մամայի տուն, ընկերուհիս ամուսնու հետ միասին, իրանց մեքենայով, վերջը, տարան իրանց, գնացինք Ալեքսին, տարանք մամայի տուն, որովհետև ինքը գիտեր, թե սորու երկությունի չէ, տատի տանը մնալու, են մի օրը նորից դասեր, նորից եսկոն, նորից ենկոն, ու հավոյա Համ ձեր հետ զրուցել սիրելիներս, որով հետև շատ հաճելի ժամանակ ենք անցկացրել դե այդքան երկու պարի մեջ ես չնկարահանեցի որով հետև աշխատանքիս կանոններին դեմ էր Գիտեք, արդեն ասել եմ, չի ստացվում, որ ուզեմ եմ նկարահանեմ, այն ինչը որ ուզում եմ, բայց բավականաչափ հաճելի ժամանակ ենք անցկացրել, սրտի հետ էլ ծաղի դիստերել, մերը կողպեցի, ու մեծ բավականությունով
Եկերտուն, ուրեմն երբ որ արդեն Ալեքսի հետ մեքենայի մեջ ենք, որ գնում ենք Մորոստուն, մեկը հարցնում է Ալեքսին, ընկերուհուս Ալեքսը, ասում է, այրիպսի մե, բայց մեր պապը որ եկավ, ինչի մեզ նվեր չտվեց, դե բնականաբար նվերներ չենք տվել, որովհետև որոշել ենք, որ ասենք 31-ին ծմեր պապը բերելու իրան նվերները ձեզ, թե երեխեքի չատ էր, նարդեն գիտեն, որը որից հետո աչ բարձրաձայն է, որովհետև իմ տղեն ինձ հետևում է, որտեր մի քիչ զգուշ, ու հենց դրա համար էլ որոշեցինք, որ ասենք ամսի 31-ին ձեր նվերները տեղ կհասնի, հաճելի հավեսով շատ լավ ժամանակ անցկացրեցինք ու եկանք տուն, տուն եկանք լավ արեցինք, ասում է ինչքան ուզում ա գնաս, ուրիշ տեղ ուտես, խմես, քեֆանես, դե էլ շատ տենց կարող էլ չեմ, բայց ամեն դեպքում էն տանը կա չէ սենց բան, որ ասում ա մի կտոր հաց սպանի ուտեմ կամ վերջը մի բաժակ թեյ խմեմ, իմ մոտ հենց այդ պահն ա գնալուցս առաջ սուրճի բաժակ տենց բաներ ունեի, լվացել էի, բայց չէի հասցրել, որ լվանան սրբեմ տեղավոր են, հիմա համ սրբեցի, համ տեղավորեցի, համ ընդեղ են լեի լվացել, փռել, թողել, այդ էլ տեղավորեցի, հանդելիներս, ու հիմա չգիտեմ էլ ինչ ձևի վլոգ եմ նկարահանել, ինչ հաստացվել իմ նկարահանելը, ամեն դեպքում չգիտեմ շորուս կարողացա ճիշտ ցույց տամ, թե ոչ, այս ձևի հաճելի սիրուն հավես շորա, ինքը փափուկ լավը, որ սենց կպնի մարմնիտ ու չուզենաս, որ հանես համտակ հա համդավնա, եթե նկատեցիք մազերս էլ նորից, ես ասի ուղոշ չիկա, մազերս էլ նորից վարսահարդ արդ թարմացվելա, ուրեմը զանգել են, ասում եմ ապրես, երեկ մազերս շատ սիրուն սարքել է իր բան, սենց մեկ էլ ասմա վայտ է լավ շատ ապրես, ասմեմ, բայց կարամ չէ, այս որ էլ կամ, մեկ էլ ասմա վայա Յանահիտ, բա էլ այս որ եմ չի ես գալիս, ասմեմ դե ուղելու կարիք կա, ասմա բա էլ եմ չէ ես ասմ ապրես, դե այդպես կա, ամեն դեղթում ասմեմ, աշխատանք ես արել բավանշ, չասեմ ապրես, ու էտա գնացի, երեխեք ճան, մեկ-մեկ որս ես լույսն անջատում եմ, Ալեքսին ասում եմ, Ալեքս խնայում ենք լույսը, սովորությունը, համ զրուց եմ, համ ինչև թե եսեպի տեսեք ընտեղ հավաքեցի, երեխեք ճան, հիմա վերցնում եմ այս հրաշկ միջոցը, նարիններից նվիրել, ու սրանք բա ինչքան լավ բաներ են, որ
թրկություն են, թրկություն։ Եատ լավ հավեսով մաքրեմ, հետո արդեն մնացած ինքան իրանք բարակուլավն են, երկու հատ իրար վրա եմ դնում ու հաճելի ձևով մաքրում, որից հետո էլ մի հատ գոլ ջրով նվանում եմ դեմքս ու վերջ։ Ուստեղ են, չէ, ասում երեխեք, կյանքում միշտ ուրախությունն ու տխրությունը սենց ասած քայլում են կողք կողքի, այ հիմի վաղնել տխուր առիթ ունենք, ծանոթներիցս ասեցին, որ տխուր առիթ կա, աղմեր ըտեղ եմ գնալու։ Այս ենց բաներ, համհաճելի ձևով մեկ-մեկ մտացում եմ, ասում եմ, օրինակ ինչի ես այսօր հոգնեցի, շատ ոնցոր չեմ քայլել, բայց հետո հիշեցի, որ չէ, լավ է տեղը տեղին քայլել են, ծախապել ենք գնացել, մեր գործերը վերջացրել, կարևորը տեսակ, մեր ընկեր Սահականուշը այն, որ երեխեքի հետ սիրուն իր համար ու մեր համար հաճելի ձևով երեխեքին ուրախացրեց, կազմակերպած, տորթը կտրեց, իր մեծական օրհնանքը տվեց, այդ մանավանդ մեր համար շատ-շատ կարևոր է, ես սիրում եմ մեծի օրհնանքու խորհուրդը, հանդեսից էինք էլի խոսում իրար հետ, ասում եմ Անահիտ Ալեքսեջմ դրեցի, YouTube-ը դե կոմենտարիաները փակեց, ասում եմ ոգևորված խոհանոցում դրի ուրիշ նաստրոյկով, մտածելով, որ կբացի էլի, կոմենտարիան էլի փակեց ու մի խոսքով ինքն է սենց կատակով ասմա կարևորը մեր հանդեսը լավանցավ, ուրեմ լիրոք լավանցավ, ասմա մեր համար ամենակարևորը էտել կա ու իրոք տենց էր երեխեք, անմոռանալի հաճելի ձևով հանդես ենք ունեցել, որ իրոք ու նույնը այսօր արդեն Սյո, տոնական դրամադրությունը կա, արդեն ամիսը կարելի ասաց կիցվեց, ընդեղ որ սրահում Ալեքսս տոնածառը տեսավ, ասմա մամա, համենք տոնա, այս կան օգտագործեցի, ասմա մամա, համենք տոնածառ չենք դնելու, ասմ եմ, հա, անպայման ենք դնելու, մտացում էի վաղը կդնեմ, բայց երևակայի չէ, վաղն էլ գնամ, տեղում ենք գնալու ցավակցելու, գործս վերջացնեմ ու հետո արդեն գերևա, ինչ են կանում, ոնց են կանում, բերետ ստեղիլ է սանում,
En kanan sovula. Olayım da ben bana çiğnim çe. Yaşçam uzun danı menak mınam. Bu inçkan sirun haceli ceva başoruz naivim. Ben gersa hakamış nel havanet. Katakov asma. Lavel. Karoganım es çaşakov baner gitmez. Asmem hadi. Հաստորեն ստացվում է, իհարկե կարող անենամ, հիմա հարգելիներս մաքրեցի, լավարեցի, այս պահին իհարկոն է ձերքերս լվանա, այս ենց մեծ բաժակով թեի խմեմ, հետո փորձեմ պարկեմ քնեմ, որով հետև բաղնել խառը օրը առնել, մի խոսքով սիրելիներս, ես կխմեմ իմ թեյը, թեզ կասեմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, իսկ մենք բնականաբար կհանդիպենք վաղն առավոտից, բարի խաղաղ գիշեր, բոլորիս։